Am acum shorturi, ha, că ce ai tu? Nu, serios, sunt patru, așa, banii vreau încă, mai când ai. Multe doamne la voci. Bulav, gata, că... Այն կողմը լրիվ հոգնած գետնի նստած են գիտեր, չէ ոստիկանները։ Ուղղակի չթողեցին նկարեմ։ Բայց կարող եք դուք ուղեկցել, որ մարդը չկարչարվի։ Ավելնոր տեղը, լսի, լսի, ավելնոր տեղը լարվածություն միստեղցի, խնդրում եմ, Մայթով գնա, Մայթով գնա։ Այսինքն այս մարդու կարգավիճակը հաշվի առնելով չէ կարող անձամբ ուղեկցել։ Իդեպ մեզ ուղեկցում էիք, ինչ-որ բարի ժամանակներում ուղեկցում էիք լրագրողներին։ Մայթով, խնդրում եմ Մայթով։ Հալալա ձեզ։ Հաշման դա մարդը ձեզ համար ռիսկ է, հարգելի ոստիկան։ Հարգելի ոստիկան, իրեն չարչարում եք լրացուցի ճանկամ, չեմ սադրում, հարց եմ տալիս, եթե ձեզ հիշեցնում եմ, մեր դեպքում ուղեկցում էիք։ Բայց հիմա ասեմ, ես օրինակ չգիտեմ, ես գիտեմ։ Չէ ուզում։ Ես ախպերս, չոտքի ա, հա։ Պատերիտացիան լավ ժողով, ոչինչ, լավ։ Ուղղակի պետք էր ես մոտիկ ճանապարհով անցնեի, քիչ էր թողում։ Գաշինյանի 18-ին շալակելով փշալար են անցկացել, ասեք թող ձեզ այդ շալակելով տանեն։ Ավիրանք մենակ։ Իսկ հիմա դուք շատ ավելի արժանավոր եք։ Իրանք մենակ Փաշինյանին են շալակում, որ 5 րոպե մեկ կամատնա քորը։ Ամոթ ա ձեզ, ամոթ։ Լավ, ոչինչ։ Մի ոչինչ օգնել, օգնել։ Ինձ պետք է օգնել, ասում պարզ ինձ են կանեն օգնում, դեղ ու դատար չկա։ Այս պետությունը ձեզ, ես ձեր համար մի հատ չալիկ չի տվե ինձ։ Թքեմ իրա իրեսին, ճիշտ ասում եմ։ Վեցամ 20 թվին մի հատ օպերացիա արին, 23-ին, 24-ին մի հատ չալիկ չի տվե ինձ։ Դե հիմա արեք պատասխան տվեք։ Պետություն, ի՞նչ պետություն, հա։ Բայց մի ամբողջ պետություն ձեր դիմաց կանգնած է, այ իրանք են պետությունը։ Մենակ հորը քորիլով մանակ։ Այս պետություն ոստիկանական ավտոբուսներ են կանգնա։ Հայաստանի բյուրոկրատ չկա ոմզերը։ Այն էլ բաշ բանը ավելի վատ ձեր ատվեք, համայդին դրա համար է քորը։ Հետ ատվեք մի համբեք ոստիկանական ավտոբուսներ են Հայաստանի բյուրոկրատ չկա ոմզերը։ Այս դանձերով ոչ մեկ չի ասել, ով ուզում արի։ Այդպես մարդուն չթողեց Պատերազմում հաշմանդամություն ստացած, ենթադրում եմ պատերազմ, որտեղ նա պետության համար և պետության դիրքերից էր խոսում, նրան թույլ չտվեցին, որ ճեղքի ոստիկանական պատը և կառավարության մոտով կարճ ճանապարհով անցնի ճեղքի այս հատվածը, ոստիկանական պատը նույնիսկ մեր բանակցությունից հետո թույլ չտվեց, թեկուզ իրենց ուղղակցությամբ անցնել ոստիկանական պատը և տուն գնալ, տղամարդը պնդում է, որ ինքը տուն է գնալ։ Հեպային էլ էր ասել։
Այն պայն ազատից ասել են։ Բայց դու գիտեք, չէ՞, դուք սենց դեպքերում ավելի շատ կիքս եք տալիս, թույլ չտալով, քան հակառակը։ Այս մարդուն թույլ չտալը ձեզ համար շատ ավելի վատ անդրադարձավ, հա, ԿՊ-ական պատգամավորը նայում է ուղիղ եթերը, հեսա ձեզ կպատժեն իրաց նեղացնելով։ Պատգամավոր մեկնա, ո՞նց է։ Սերգեյ Բագրատյան։ Հա, պարոն Բագրատյան, ո՞նց եք, բարև ձեզ, լավ եք, մարգավաճում ո՞նց է։ Դուք դարձի եկած ԿՊ-ական եք, իրանք դարձի չեկած, ի՞նչ խորհուրդ կտաք։ Քո ո՞նց ես, խորհուրդ կտամ, արագ դնեն մանդատները դուրս գան խայտառակ չլինեն։ Իս մի գուցե սուրճի հրավիրեք, երբեմն գաղափարակիցներ եք եղել դուք։ Մենք միշտ մի գաղափար ենք եղել մեր ազգյուղ։ Դուք ինչ շատ եք խանգարել իմ աշխատանքի մեջ, միշտ մի ասեք, անձամբ ինձ խանգարել եք Նիկոլ Փաշնյանի քարոզարշավի խաթեր։ Շուտ եմ ասում, ես ասում քարոզարշավի ժամանակ հարգելիս, ես հիմա ձեզ չեմ մեղադրում, որովհետև այն ժամանակ դուք մի քան նկատողությունից հետո համենայն դեպս հաշտվեցիք եւ թողեցիք աշխատել, բայց Էջմիածնում դուք անձամբ ինձ խանգարում եք իմ աշխատանքի ժամանակ, որ հանգարս Փաշինյանի չնկարենք մոտիկից։ Ես էի խանգարում։ Այո, դուք եւ Ռուպերտ Դավոն։ Ռուպերտ Դավոնը մի քիչ կա։ Դե դուք խումբ եք այն ժամանակ կռիվ եք տալիս։ Հիմա ձեզ հարցնում եմ, ի՞նչ խորդ կտա ԿՊ-ականներին։ Դուք դարձի եք եկել եւ հիմա իրանք ուղիղ եթերով ձեզ հետևում են։ Այո, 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 դետել հոմենք չենք ասում։ Հայ Հայաստան, հայրենիք, Ոսված։ Հայ Հայաստան, հայրենիք, Ոսված։ Հայ Հայաստան, հայրենիք, Ոսված։ Չի որ մարսում, դա նորնական, սրան գոր։ Չի գիտեմ։ Ոնց որ էլի Գյումրին, որտեղ են կողմում մի հետ բանավիճողներն էլ էին գյումրեցիներ։ Համենայն դեպս Գյումրից եկած ոստիկանությունը իրեն իրավունք չվերապահեց օգնի հաշմանդամություն ստացած մարդուն, ասել, որտեղ հասկացան հաստատ շատ լուրջ նկատողություն կստանան կամ գուցե կազատվեն աշխատանքից։ Չէ, բայց ժողովուրդ, այդ պահին ԿՊ-ական պատգամավոր մտավ ուղիղ եթերը նայելու, ես էլ հիշեցի, որ մեր տղան ժամանակին օգնում էր իրենց, փառք ու պատի, որ ինքը իր մոտեցումներով փոխվել է, այս մարդը երևի գնացել քարտեզնել ա, նայել պատմության գրքերն էլ ա բացել, հիմա չի լսում, չէ՞, Փաշինյանի մեկնաբանությունները, և ինքը նորմալ էր, որ ինքը իր դեմքով պիտի խորհուրդար ԿՊ-ականներին։ Մանավան, որ Սերգեյ Բագրատյանը ԲՀԿ-ից է եղել և հանգամանքների բերումով է դարձել ԿՊ-ական պատգամավոր։ Անենց որ մին եղած է, Կիսկիրյան հիշեցնել է, որ ինքը ինչ շատ է խանգարել, նորմալ է, ես բոլոր փաստերը ունեմ, որ ինքը ինչ շատ է խանգարել։ Սա կառավարության մուտքի մի հատվածն է, որ շրջափակել են ցուցահարները, մեծ թվով ցուցահարներ մի քիչ ավելի այն կողմ, ոստիկանությունը իր պատնեշներով եւ մեքենաների առատ քանակով բաժանել է ցուցահարների թևերին։ Այս հատվածում նրանք վերահսկում են, թեև նախարարները արդեն տեսանյութեր կան, թե ինչպես են ճողոպրել ծառայողական ջիպերով կառավարության շենքից նիստից հետո։ Դե թասիբ եք պահում, ես էլ նեղ սրտում եմ։ Ցուցարարները բարեկամաբար իրար հյուրասիրում են։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Հեղափոխության կաղապարներ ունբ ենք կեղցել և լրագրողներին Հայաստան, հայրենիք, Ոսված։ Հայ Հայաստան։
ցուցարարները կատակում են, որ ներսում հիմնովին նորոգում են շենքը, մաքրում են շենքը, նկատի ունենալով, որ նոր հեղափոխություն է սպասվում, եթե պիտի մաքրվի շենքը, եւ ասում են ոստիկանները, միայն դրա համար են կանգնած այստեղ, որ ուբորկային չմիջամտեն, հա։ Թույլ կտաք անցնեմ, կներեք խնդրում։ Ադրբեջանի դրոշներ, դուք չեք կարող մասնակցել քաղաքացիներին մտնել դրաշքը, եթե դեղադրում են դրոշները, որ ադրբեջանի
ժամերը հետևից են գնալու։ Այսօր նաև Սևանում նկարահանած ադրբեջանցի լրագրողի տեսանյութ է տարածվել ողջ ադրբեջանական սոցցանցում։ Սևանի ափին անվտանգության ծառայության աչքից հեռու արել է նկարահանումը։ Այսօր տարբեր տեսահոլովակներին դրվում են գրահսկությունը, կտեսնենք, կհասկանանք ինչ է տեղի ունեցել ու ինչ է կատարվել, բայց ամեն դեպքում յուրաքանչյուր հայ մարդ, կլինի ոստիկան, կլինի գումարով վաճառված որևիցե մեկը, որի հայրենիքը գումարով, փողով, կարգավորությամբ, պրեմիաների տեսքով կվաճառվի և հաշտ կլինի իրականության հետ, և իրա համար միևնույնը կլինի հայրենիքի համար, ինչ է կատարվում, նույն հավասարազոր պատասխանատվությունն է կրում։ Անտարբեր մարդիկ, որոնք որ իրենց անտարբերությամբ, հացարոր անգործությամբ կամ ընդհակառակը իրենց գործողությունների արդյունքում մեր հայրենիքը կնվիրաբերվի ադրբեջանին, այդ բոլոր մարդիկ սերունդների առաջ պատասխան են տալու։ Սերունդների առաջ ոչ մեկից վախեցողը չի, ոչ մեկից։ Բոլոր ժամանակներում ծառային կարգավիճակում մարդիկ, որոնք որ իրենց հայրենիքը հանձնել են կամ նպաստել են հայրենիքի հանձնմանը, ենթարկվելու են պատասխանատվության, պատասխանատվության են ենթարկվելու բոլորը, բոլորը։ Ուրեմն, լսեք, ես չեմ մոռանա այս սպայի արդյունքները, չեմ ուզում այդ սպայի անունը տալ, որևոր տիրանցում ինձ իմ մոտ արտասվում է, թե ոնց է ադրբեջանցի սիմվորը ծաղրելի են ականապատման, ականասերծման աշխատանքներ իրականացնելով։ Ճիշտ է, ինձ ասեց, ես գնում եմ և նաև հրաժարվեմ իմ ծառայություններից, ճիշտ է, այսպես ասած, խոսքին տեղ չեղավ, ես իրեն լեզվի չէի քաշել, չեղավ, իր խոսքին տեղ չեղավ, բայց ամենայն դեպս, դուք տեսնում եք, որ ադրբեջանցիները ինչպես են վարվում, իմ արժանապատվությունը վիրավորվում է, որ հայ ոստիկանին, ռազմական ոստիկանին, հայ սահմանապահին, որևէ մի թուրքի լամուկ ծաղրում է, դա մեր արժանապատվության հարցն է, բոլորիս արժանապատվության հարցն է։ Արցախի դրոշը տարարում են, ոտերին գլուխը տարարում են, ձեր գլուխն են։ Այսօր Հայաստանի Հանրապետության դիրքերը, առաջնագիծը նվիրող ադրբեջանի դիրքերը քանդողներին, պարգևատրումներին իրականացնում։ Սաքայար Կոչեցյալը, որը որ բանակային կորպուսի հրամանատար է, արյան քրտիքի արդյունքում 90-ական թվերին առաջնագիծ են կառուցել և միատեր պարգևատրում են, միատեր դեդալներ են տալիս, միատեր կոչումներ են բարձրացնում։ Այդ ինչի վրա է գուրախանում, հայրենահանձնման, հայրենիքը թուրքին ադրբեջանցուն նվիրելու համար կոչումներ եք ստանում, դարձել եք ամբողջ աշխարհի ծաղրի ճանակի առարկա։ Հայրենիքը հանձնում են ուսադիրների թիվը ավելանում է, ուսադիրներ եք կրում, բոլորը ուսադիրներ եք կրում, և պետք էք ուսադիրները կրելուց հասկանաք, որ ուսադիրից, պաշտոնից, ցանկացած պաշտոնից վեր, դա հայրենիքն է, հայրենի հողն է։ Իրացքյուղ ես է բաժանվում է երկու մասի, և բոլոր են մարդիկ, որոնք որ հանցավոր կրկնում են սահմանադրությունը խախտելով, իմ հայրենիք իրացքյուղը նվիրում են ադրբեջանի ենթարկվելու են պատասխանատվության։ Եվ հիմա, եվ դրանից հետո, նորից եմ կրկնում, սիրելի հայրենակիցներ ջան, շնորհակալ եմ ձեզնից, ցուցաբերած բարձր արժանապատվության, պատասխանատվության, հայրենատիրության, հայրենիքը սիրելու համար, հայրենիքը գործով ցույց տալու համար, որ դուք սիրում եք այս հայրենիքը։ Go, go!
Թող ոչնի զորջ պահանջվիզից բացի, ուրիշ ոտքեր կխաղանին թող մոտ չկան, եվ թող տեսնեն, իմ ես ճերմակ մազեր ուստեստրեն ու կետինը մտնեն, ոչնի զորջ պահանջվիզից բացի, ուրիշ ոտքեր կխաղանին թող մոտ չկան, եվ պազմակ է, ես չեմ կարեմ ասեմ հայրիկ ջան զարդնի արևից ցավը տանը մի քիչ էսան կարինե են Շիրազը որ ասմա ոչ միայն հայ չեմ ես այլ մարդ եմ չեմ էլի որ ես դանդեականը գրել եմ այսինքն եթե ես անգամ հայ եմ չլնեի ես պետք է խելագարվեի կոմիտասի պես հասկանու՞մ եք պետք է խելագարվեի կոմիտասի պես ես որ ինձ ասում են դու կնեմես արա ասում են ես եթե կնայի, պտի ինդեղ շատ բան անեի, որ սեղանց վերջը տայի, ես բորենիների վերջը տայի, վերջը, բորենիներ, մի հատ էլ բարեր ասում է, իմ ոնց էր ասում, շակալներ, բորենի հնը լավա, շակալներ, Ոստիկանական շենքը ետնամուտքերից շարունակում է շրջափակման մեջ մնալ ցուցարարների կողմից, նույնիսկ հասկանալ չէ ցուցարարներն շրջափակել թե ոստիկանները, որտեղ երկու պատ է կազմված ու համառորեն չեն հեռանում սրբազան պայքարի աջակիցները, նույնիսկ ավելանում են թվով. Ինչ կուզենա կանի հիմա,
5000 մարդ եկել այս քանի օրա 3 միլիոն վարչապետերից մի օր 100000, մի օր 50000, մի օր 70000, այսօր արդեն ես չգիտեմ 5-6000 էստեղ ի՞նչ են ասում։ Եվ առավոտ կանուխ աշխատանքային ժամի։ Գներեք Լեոպոլդիչ, Նիկոլ, դուրս արի, դուրս արի, քո ժողովրդին պատասխան տուր, օրինակ ես որպես 3 միլիոն վարչապետից մեկը ուզում եմ 3 միլիոն մեկ այլ վարչապետ չեմ ընդունի վարձ։ Նիկոլ Փաշինյանին հարցնել, ի՞նչ կարծիքի է ինքը երևի առաջի օրը Թուրքիայի նախագահ Էրդողանի հայտարարության մասին, որ Տավուշի գյուղերը հանձնելուց հետո հերթը Սուրիքինն է եւ Հայաստանը տալու է նաեւ Սուրիքի միջանցքը։ Որպես վարչապետ Հայաստանի Հանրապետության 3 միլիոն վարչապետերից մեկը, ես ուզում եմ Նիկոլ Փաշինյանին հարցնել, երեք Ալիևը քեզ ասեց, որ դու պիտի ընդունես, որ Խոջալույում տեղի ունեցել ցեղասպանություն եւ ներեւություն խնդրես։ Հիմա ուզում եմ հարցնել Նիկոլ Մութալիբովով, ամեն ինչով ասում էին, որ Խոջալուն կազմակերպել են ադրբեջանցիները, որ հայերը տվել են հումանիտար միջանց, որ ազերի ժողովուրդը դուրս գա, ադրբեջանցիները փակել են եւ կոտորել են իրան ժողովրդին։ Հիմա 3 միլիոն վարչապետերից մեկը ես քեզ հարցնում եմ, ընդունելու ես Ալիևի ուլտիմատումը եւ խնդրելու ես ներեւություն։ Ավելին, այս մի հարցի պատասխանը ես ունեմ, այո, ընդունելու է եւ գոյություն չունեցող Խոջալույի ցեղասպանության համար ներեւություն ախտելու։ Հիմա ես ասել եմ, Նիկոլ, ես պատրաստ եմ անձամբ ապահովել քո անվտանգությունը, որպես նախկի կոլեգա հեռախոսիս համարն էլ չի փոխվել, զանգում ես, գալիս եմ, քեզ ուղեկցում եմ, այս մարդիկ, բայց նայերը ասում են, ոնց որ ասենտակով փախել է նախարարների միջալոց, Սուզի ջան, այսօր է փախել, սրբազանը ասեց, ուրեմն խոփը լրիվ ուրիշ քարի է դեմ առել այս մարդը, Բագրատ Սրբազանը չի հավատում համառությանը, հա պարտա չէ, որտեղ ինքը մի համառություն գիտի, ամեն գնով իշխանություն պահելու համառությունը գիտի, ինքը չգիտի ինչ անշանակում հայ հոգևորականի, հայ տղամարդու, հայ սրբազանի, հայ ժողովրդի, այստեղ հավաքված ժողովրդի համառությունը թույլ չտալու, որ հայրենիքը հանձնվի Թուրքին, իրանք այդ համառությունը չգիտեն։ Ես ապշած էի, երբ նայում էի, ես չգիտեմ այդ տղան ինչի նախարարա, Գևորգ Պապոյան, մարդիկ հետևի էկոնոմիկայի, ինքը սենց է գյուղնախարար, ասում են իրան թուրք, ինքը օթային հանձնվել, այսինքն ինքը շնորհակալ է իրեն, շնորհակալ է իրեն ըստ արժանհույն, ըստ արժանհույն դիպուկ նույնականացնելու համար իրա օթային, բայց ասել են չէ, որ մենք թուրքի չենք վիրավորվում, Նիկոլ ասել, նրանք ամենայն անկեղծությամբ ասել են, ես դրանից ապրելու ջան, ես դրանից չեմ վիրավորվում, ոքին բարավորվում, եկեք տեսնենք ինչ լարվում է իրավիճակը, կարծես թե Սրբազան հայն է մոտենում նորից ոստիկա կառավարության շենքի, այո, նորից լարվում է իրավիճակը կառավարության մոտ, իդեպ այսօր նորից մարզերից էին ոստիկաններ բերվել, նրանք իսկ գյումրվա հումորներ էին անում մեզ հետ, իսկ ինչպես գիտենք, որպես կանոն մարզային ոստիկանները շատ ավելի բարեխիղճ են եւ նրանք նույնիսկ ամաչում են, հաճախ ենք նկատում, որ գլխահակ են կանգնում ցուցարարների կամ ինչպես ասում են սրբազան պայքարի աջակիցների առաջ, հատկապես գլխահակ են զոհված ծնողների, ծնողների դեպքում,
վիրաբուռ են եւ ագրեսիվ ռեակցիաներ տվողները, հայհոյողները որպես կանոն սև եւ կարմիր բերետավորներն են։ Եվ նրանց մի փոքր մաս, առնվազն 30 հոգի, որոնց դեմքերը մենք ֆիքսել ենք, եւ ոստիկան ներողություն գործընկերներս արդեն հետաքննությունով փորձում են բարձել ովքեր են նրանք, եւ նրանց մասին մեզ պարբերաբար քաղաքացիներ տրվող ինֆորմացիաները, որ քանով են ճիշտ, իդեպ նրանք շատ ուշագրավ ինֆորմացիաներ են, եւ առաջիկայում հավանաբար կհրապարակվեն դրանք։ Միջայլոց սոցի նիստա որպես կանոն լինում կառավարության նիստից հետո, այսինքն այս աղմուկը նաև կխոչընդոտի, կխանգարի Տիկին Զոհրաբյան։ Գիտեք, ինքը ամեն օր այսպես փախտվելու է այլևս, ես չգիտեմ, դա իր անդրությունն է, այլևս իր օրակարգը, ոչ թե փախելա, այդ օրակարգը որոշելու է այս պայքարը, եւ ինքը ղեկավարը ինչպես որ գալույա մի օր, որ իր մարտյակալից զուտ արան գնալույա 300 շարք ոստիկաններ։ Իսկ ինչու եք վստահ, որ հիմա արդեն այդպես չի։ Ես ավելի քան վստահ եմ, որ այդպես է, ճանաչելով իրեն, պարզապես նոր որպես նախկին կոլեգա ասում եմ, Նիկոլ, մի արա, մեկա գնալու ես, դու մանի մաս մեր նյարդերի ու առողջության մեր ժամանակի հաշվին մի արա։ Արդյունով օգուտա, որովհետև քայլքը դա։ Իդեպ տեղեկություն է ստացվել Տիկին Զորաբյան, քիչ առաջ ես տեղեկություն եմ ստացել, որ Վարդենիսի մարտական դիրքերը ամրաշինական աշխատանքներ կատարող կամպանիան, որը տենդերը շահել պնեց, չի վճարել վարպետների եւ բանվորների գումարները, նրանք հավանաբար երկար սպասել են այդ գումարներին, իդեպ որոշ տեղեկություններով 1, որոշ տեղեկություններով 2 ամսվա, եւ նրանք Երևանից իջել են եւ աշխատանքներ չեն կատարում։ Չի բացառվում, որ այդ դիրքերը այն գյուղերի հարակից դիրքերն են, որոնք ըստ Ալիևի, որտեղ Ալիևը ասում է Տավուշից հետո հաջորդ փուլը դա Վարդենիսի 10 գյուղ։ Այսինքն ավելորդ են համարել, չեն ֆինանսավորում, թե անկած են այստեղի իրենց աթոռները պահելու աշխատանքով։ Երկու տարբերակներ, որովհետև եթե այդ դիրքերը հանձնվելու են, իսկ մենք կյանքը ցույց է տվել, որ Ալիևը ինչ ասելա, եղելա, ինչ ուզելա, ստացելա, եւ երբ որ հայտարարումա, որ Տավուշի գյուղերը մի հատ խնդրեցին, 4 գյուղերը տվեցին, բա որ 3 հատ խնդրի, պատկերացնուեք Երևանը։ Հեսա ձեզ ա խնդրելու որպես գերին։ Հա, դեշեմ բացառում, որտեղ ես իրան ցուցակի մեջ եմ, որպես տերորիստ, ով ժամանակին կոչ արել պատերազմի օրերին, ռմբակոծել Մինգեչաուրի ջրամբարը։ Այո, եւ եթե այդ ժամանակ, երբ որ իրանք սպիտակ ֆոսֆոր կիրառեցին, եւ ես որպես հանձնաժողովի նախագահ Եվրոպայի խորհրդից կոչ արեցի անհապաղ ռմբակոծել Մինգեչաուրի ջրամբարը, եւ ինձ ադրբեջանական վիժվածքները Հիքմետ Հաջիևը հայտարարեց տերորիստ, այդ ժամանակ նախկին նախագահ Արմեն Սարգսյանը ադրբեջանական գազամուղի պահակ նշանակված չլիներ եւ ռմբակոծեին, միգուցե իրականությունը բոլորովին ուրիշ կլիներ։ Չշեղվելով իմ տված ինֆորմացիայից, մի հատ նորից փորձենք վերլուծել։ Ասում են ինձ աղբյուրները, որոնք փոխանցել են ինֆորմացիան, ասում են, որ սա հերթական դեպքն է, որ Գրիգորյան Շին ընկերությունը, կարծեմ ՍՊ-ը, ես քիչ առաջ փորձում եի իր մասին ինֆորմացիաներ քաղել, բայց ժամանակը ոնց որ թե թույլ չի տալիս, այս Գրիգորյան Շին ընկերությունը պարբերաբար ունենում է աշխատավարձերի ձգձգումներ, եւ ելիեմ կրկնում, մարտական դիրքերը այնել այս օրերին, այս ծանր լարված օրերին ամրաշինական աշխատանքները դադարեցնել եւ իջնել խիստ վտանգավոր է։ Պաննայից որևէ մեկը չի գործուղվել, չի անհանգստացել, որ երկու օր դադարեցվել են ամրաշինական աշխատանքները, եւ միայն մեր հրապարակումից հետո աղբյուրները մեզ զանգում են եւ ասում են, կարծես թե քար է շարժվել։ Այսինքն պետությունը արդեն տեղում չէ, կամ նրանք ովքեր պետությունը վաղուց արդեն կազմալուծված է, մենք ունենք այսօր դեֆակտո իրավիճակ, երբ Հայաստանի իրական իշխանությունը ահա այստեղ է Բագրատ Սրբազանի գլխավորությամբ։ Նիկոլի ռեժիմը դա բուտաֆորիա է, որը փլվելու է առաջիկա օրերի ընթացքում։ Միակ ցանկությունս այն է, որ շատ երկար տարիներ աշխատելով այդ մարդու հետ եւ իմանալով իր մարդկային որակները, ինչպես ժամանակին Վանեցաններ ասում, մի ծառի համար կտրված իջևանում արյան գետեր են դոսը, արյան գետեր, միակ ցանկությունս այն է, որ գնալուց առաջ այս մարդը հայի հետ
հերթական անգամ հայի դեմ չհանի։ Արյուն կհանի Անժելա Թովմասյան։ Մենք իհարկե փառավոր ենք եւ նրա հետ չենք աշխատել, բայց նա երբեք մեզ որպես կոլեգա չի բարևել։ Երբեք ինձ բարև մեր միայն այն ժամանակ, երբ որյան հոդված է։ Բարևում էր, դու գիտեք, որ ազատություն ստանալուց հետո առաջինն է եկել է հայելի ակում, բացի այդ բազմաթիվ անգամներ եղել է ինձ հյուր։ Դե ասա աջակցել ես, էլի։ Ինքը նաև այդպեսին կարող է լինել, դուք հիմա խոսում եք նրա մասին, որ ինքը ասում է գնացեք եւ Արյան Հերերի վերածեք, բայց դուք մոռանում եք, որ դուք իրականում գործ ունեք սարսափելի բախտոտ արարածի հետ եւ Որ անգամ թղթերից էր վախենում մի քանի օր առաջ Իբիարդի համագումարին, ժողովին։ Որևէ մեկ ես չեմ ծածում կնախանձի իրեն, թե հիմա ինքը ինչ վիճակում է։ Ես կարծում եմ, ով է իշխանությունը պահում այս պահին, Անժելա։ Սրբազանը պարբերաբար ակնարկներ է անում, որովհետև իրենք վճարել են եւ իրենք ուղղակի քիչ չեն տալիս այս մարդը վաղուց, ոչ թե վաղուց, շատ վաղուց, այլևս ինքը պատանդ է այն պահից, երբ որ Ալիևը հայտարարեց վստահաբար, որ ես եմ այդ հեղափոխությունը իրականացրել, եւ հասավ նրան, որ ազգակործանը հայտարարեց, որ Արցախը դա Ադրբեջան է, հասավ նրան, որ ինքը գնաց եւ Տավուշ, եւ այսօր մարսում է դա, որ ինքը հանձնել է ստեյության ամբողջ Տավուշը վաղուց հանձնված է, եւ եթե Երևանում երեչմիածնում ինչ որ միտեղ չեն գիտակցում, վաղուց արդեն հանձնված է այս տարածքները, որտեղ եթե գազամուղը իրենք այսպես ցանկանան զմռանը փակել, ապա սով եւ սառնամանիքի մեջ են դնելու գլխավոր մայուղին է նաեւ տրվում։ Իդեպ Սևանի ափից, այնպես որ այս իմաստով ասեմ, ինքը պատանդի կարգավիճակում է, ինքը ունի մի բան, ինքը հայտարարությունների գերի է, թե պատանդ է Ալիևին։ Ես կարծում եմ գալու է ժամանակը, երբ մենք իմանալու ենք միլիարդների մասին, ինչի մասին շատ հաճախ ենք ասել, որ այստեղ կան մեծ միլիարդների մասին է խոսքը, թե մեծ եթե Լուկաշենկոյի հրապարակած տեսանյութի բարկացներն եք ասում։ Ես նաև պարոն Վանեցյանի մասին եմ ասում, ծրարների մասին եմ ասում, դուք ինչ որ անվտանգության խորտի քարտուղարի։ Այո, ես այդ ամենի մասին եմ ասում, եթե այս ամենը հաստատվի։ Մարդիկ միգուցե մոռացել են, մենք հիշեցնենք, որ պատերազմից հետո, թե դեռ մինչև պատերազմը, անվտանգության խորհրդի նիստի ժամանակ Դուբայից բերված ծրար է հանձնվել նիստին, սա բացվել է հրապարակայնորեն, թե ոչ մենք տեղեկություններ չունենք, բայց մենք տեղյակ ենք, որ եղել է այդպիսի փաստ, որ ինչի արձագանքել մինչ այս պահ իշխանությունը հիմնավոր փաստարկներով։ Ես հույս ունեմ, այսինքն այդ ծրարը ինչ է իրենց մի օր եւ այդ ծրարի մասին այնուամենայնիվ ինչպես մի օր պորտկաց եւ խոսեց դրա մասին Վանեցյանը, ասելով որ ինքը ասել է գնացեք եւ Արյան Հերերի վերածեք, հա, Տավուշը, Դիլիջանը։ Մի օր էլ ինքը խոսի նրա մասին, որ թե ծրարի մեջ ըստ էության ինչ է, բայց գիտեք, քելքը նաեւ նրա համար է, որ հետեւություններ եւ դատողություններ անեն, անշուշտ փաստերը առաջինը փաստերն են շատ կարեւոր, բայց նաեւ այնինչ որ մենք տեսնում ենք, որ այսպես ստորացնում, նվաստացնում, սատկացնում է Տաշնամի երկրի ղեկավարը Նիկոլին եւ որևէ արձագանք չի գտնում, այստեղ ինչ կարող ենք ասել, որ կան մեծ կոմպրոմատներ։ Եթե Ալկաշուտ է ասում, նրա ինձ կարող է արձագանք ակնկալել Ալկաշուտ։ Հարփած ծաղրացու է ասել։ Ոչ միայն հարփեցող ծաղրացու, ուրիշ շատ-շատ բաներ է ասել։ Իր հասցեին։ Այդ մեկը ամենանվաստացուցիչն է։ Ինչ այս բանը ինքը ասում է, որ այս տարածքները պիտի վերցնեն սավերներին եւ ինչպես տեսնում ենք, ոչ մի արձագանք չկա։ Ինքը ունի, որ դուք ասում եք Արյան Երևանի քունի մի ճանապարհ, ինքը կարող է խոստովանել իրականում ինչ է արել եւ կարծում եմ հարագայում ավելի ներողամիտ կգտնվեն իր նկատմամբ, ոչ թե այն ինչ որ ինքը դուք եք ասում, կարող է վերածել Արյան Հերը։ Ես կարծում եմ դա չի լինելու։ Ես անձամբ վստահ եմ, որ նա անցնում է հեռանալու։ Ես անձամբ համոզված եմ։ Ես ասում եմ առաջին հերթին հիշեք, որ ինքը ոչ թե եւ կարելի ասել, բացի ոստիկանության դիմադրություն չկա։ Սարսափելի վախտոտ է բոլոր գործողությունները։ Ես ասում եմ եւ նրա համար կյանքը շատ թանկ է։ Մեծ ախորժակով առաջին հերթին ախորժակի հարցն է, գիտեք, երկրորդը, որ իրական մեծ կոմպրոմատն է, եւ նաեւ բախտոտություն, այսինքն ինքը ավելի շատ առաջնորդվում է այս բաներում։ Շնորհակալություն, Անժելա։ Մենք շարունակում ենք կառավարության շենքի ետնամասում մնալ, կառավարական երրորդ մասնաշենքը մեր աչքի առաջ է։ Իդեպ, հաշվի առեք այս փոքրիկ տարածքը, նախարարներ այսօր ամենագնացներով, այսինքն ջիպերով ծառայողական անցել են այս փոքրիկ 100 մետրանոց տարածքը, ոչ թե քայլելով, այլ ջիպերով են անցել, մեծ պտույտ գործելով եւ շրջանցելով
մարդկանց խիչ շարքերը, ինչու, որովհետև նրանք առնվազն կհանդիպեին արդարացի բողոք բարձացած հազարավոր քաղաքացիների։ Մի մեծ շրջան նրանք նույն կերպ ճանապարհները հատում էին նորից ջիպերով եւ մեծ թվով թիկնազորներով։ Սրբազան հայնը խոսում կառավարության շենքի անմիջապես հարևանությամբ։ Գիտեք, այսօր մի պահ կար, որ Սրբազանը այսպես խոսում էր, Նայրանել ասես դրա մասին խոսում էր ոստիկանների հետ, այնտեղ ասես հաստավիզ հաստամալ ինչ ոստիկանները էին կանգնած եւ հիշելով են իր անկերների վրա ձեռքի վրա այն մահացի, ձեռքերի վրա այն մահացի եւ ինչ որ բաներ հիշելով ուզվեց, ինչ որ խոսքեր ասեց, ես կարծում եմ նաեւ այդպես ոստիկաններն էլ այլայլվեցին, չգիտեմ, ուզ կարծողություն կա, որ մենք վերջին օրերի ես թեպետ այն որ ասում եմ, գիտեք, ոստիկանները լավ են, ոչ, ոստիկանները շարունակում են ցեղասպանին պաշտպանել եւ պետք է այդ բաները, գիտեք, ոստիկանը մերն է, ոստիկանը մեզ հետ է, այդպեսի բան չէ։ Դրանք Նիկոլակա լոզունգներ են, մենք չենք ասել մերն է, մենք ասել ենք բոլորս հայ են, մերը չի կարող մեր վրա հարձակվել եւ հայ ոյել կնոջը, 20000 հայի, այսպես ասած, բնական մերը չեմ համարում, որ հայերենիք հանձնող այս պահին ոչ մեկ չի հիշում Արցախի մասին, ոչ մեկ չի խոսում, կարծես թե Արցախ չի եղել, ոչ մեկ չի հիշում ռազմաքաղաքական էլիտայի մասին, որ նստած են այնտեղ, ոչ մեկ չի հիշում 150000 ցեղասպանությունից մազապուղ ցեղասպանի, այս պայմանի չբերված գերիների թղթով պայմանավորված եւ չգործած, հիմա այլևս ոչ մեկ չի խոսում 30 դիրք հանձնել են, երեք ադրբեջանական դրատամիջոցները զվարճանում էին ուղակի ասելով, որ մեզ տրվել է այնպիսի դիրքեր եւ այդ դիրքերից մենք վերահսկելու Հայաստանի տարածքի 30%-ը, դուք հասկանու՞մ եք ինչ է դեր։ Հիմա մենք դրա մասին չենք խոսում, այս ինչ որ շնաբարո իրականում, շնաբարոներին պիտի ասենք, այ բանը, եկեք սրանց բան չասենք, որտեղ ցեղասպանի պաշտպանում են, որտեղ ջան Անժելա, դու բան ասեր ես, մի ցիտի Նիկոլին, դու ավելի հարուստ բառամտ երկում ես, մի ասա շնաբարո։ Ցեղասպանի մասին եմ ասում։ Վատ ասոցիացիաներ է ստեղծում։ Շնակեցված, ի՞նչ ասեմ, շնացին։ Հայերենը չէ, արմատ ուզում ես ողել, կարող եմ ուրիշ բառեր ասել։ Գնացին Կարեն ջան, Սրբազան հայրը ելույթ ունենում այս պահին, բայց քանի որ մենք չենք կարող ճեղքել ոստիկանական պատը, նույնիսկ հաշմանդամություն ունեցող ազատամարտիկը չկարողացավ, այնպես որ մենք ավարտ ենք ուղի եթերը, դուք մյուս տեղերով, մյուս լրատվամիջոցներով կարող եք լսել։